Իրանի արտգործ նախարար Հոսեին Ամիր Աբդուլլահյանը պաշտոնական այցով Հայաստանում է, նա հանդիպել է արտգործ նախարար Արարատ Միրզոյանի հետ, ինչից հետո նրանք համատեղ մամուլի ասուլիս են տվել։ Աբդուլլահյանը հայտարարել է, Իրանը դեմ է այս տարածաշրջանում օտարերկրացիների ներկայությանը, թե Ադրբեջանում և թե Հայաստանում։ Մեզ համար շատ կարևոր է ներքին ներկայացուցիչների գործունեությունը տարածաշրջանում, ինչպես նաև 3+3 պլատֆորմը در ژئوپلیتیک منطقه پکه نشان می‌دهد ایران کم قوم است. آیه تاریخی منطقه. یورا کم شد پاپوکو چون اشکارگرگان فرازشون جانی آرومه. Սահմանների կարո تحمل نخواهد کرد պատմական սահմանների փոփոխությունները բոլորով ինչ ընդունելու դա մեր կարևոր դիտումն է همه گونه تدابیر لازم رو برای جلوگیری از چنین نیازی اگر منطقه وجود կդիմակայի յուրաքանչյուր նմանատիպ նույնիսկ մտածելակերպի։ Իրանի արտգործնախարարը վաղը կմասնակցի կապանում Իրանի հյուպատոսության պաշտոնական բացման արարողությանը, այցի ընթացքում նա կհանդիպի նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը Երևանում է, նրա եւ ԵԱՏՄ անդամ մյուս պետությունների պատվիրակությունների մասնակցությամբ տեղի է ունեցել Եվրասիական միջկառավարական խորհրդի նեղ կազմով նիստը։ Վաղը նախատեսված է խորհրդի ընդլայնված կազմով նիստը։ Նիկոլ Փաշինյանն առանձին հանդիպում է ունեցել Բելարուսի պաշտոնակից Ռոման Գոլովչենկոյի հետ։ Փաշինյանը նշել է, որ ԵԱՏՄ դերը աճում է, քանի որ աշխարհում տնտեսական առումով ոչ հեշտ ժամանակներ են։ Ըստ նրա, ԵԱՏՄ մեխանիզմները բավական օգտակար են այդպիսի իրավիճակներում։ Գոլովչենկոն նկատել է, որ Բելարուսն ու Հայաստանը տարբեր մակարդակներում ակտիվ ու արդյունավետ աշխատում են և բիզնեսը զգում է այն ազդակները, որոնք հաղորդվում են նաև քաղաքական մակարդակով։ Ադրբեջանական կողմը այսօր երկու անգամ խախտել է հրադադարը, առաջինը կեսգիշերն անց։ Ադրբեջանցիները կրակել են Գեղարքունիքի սահմանին հայկական դիրքերի ուղությամբ կիրառելով անգամականանետեր։ Նույն ուղությամբ, մասնավորապես Վերին Շորժայի հատվածում ադրբեջանական կողմը հրադադարը խախտել է նաև այսօր օրվա երկրորդ կեսին 16:30-ի սահմանում։ ԵԱՀԿ-ն 7-օրյա ժամկետով կարիքների գնահատման խումբ կգործուղի Հայաստան հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը գնահատելու համար։ Խումբը Հայաստան կժամանի վաղը։ Ադրբեջանի արտգործնախարարությունը ԵԱՀԿ առաքելությունը մասնավոր այց է անվանել Բաքվում, կարծում են, որ ԵԱՀԿ առաքելությունը, որը հոկտեմբերի 21-ից 27-ը կայցելի Հայաստան, չունի ԵԱՀԿ մանդատ և չի կարող կապված լինել այդ միջազգային կազմակերպության հետ։ Եվրոպական միությունը մոտ 118 միլիոն դրամի հրատապ օգնություն կտրամադրի ադրբեջանական վերջին ագրեսիայից տուժածներին։ Ֆինանսավորումից կօգտվեն բախումների հետևանքով տուժած 7600 քաղաքացիներից ամենախոցելիները և նրանց հյուրընկալած համայնքները։ Security Dream ընկերությունն այլևս չի իրականացնի արագաչափերի ու տեսախցիկների վերահսկումը, այսօրվանից դրանց օգտագործման լիազորություններն անցել են ոստիկանությանը կից ստեղծված ՊՕԱԿ-ին։ Կառավարությունն այսօր սահմանել է նաև ձմեռային զորակոչի ժամկետները, այն կիրականացվի հունվարի 9-ից մինչև հունվարի 31-ը, զորացրումը կիրականացվի փետրվարի 8-ից մարտի 31-ը։ Գործադիրը նաև հավանության է արժանացրել Եվրամիությունից ֆինանսավորում ստանալու երկու համաձայնագրերի, ստացված 33 միլիոն եվրոն կօգտագործվի նաև ներքին գործերի նախարարության ստեղծման գործընթացում։ Սեպտեմբերի 13-ի ադրբեջանական ագրեսիայի հետևանքով զոհված զինծառայողների 201 մարմին նույնականացվել է կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում հայտնել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նա նշել է, որ գործընթացն ավարտվել է, իսկ 44-օրյա պատերազմի հետևանքով զոհվածների որոշ մասունքները այդպես էլ նույնականացնել չի հաջողվել։ Ասել է նախարարն ու տեղեկացրել, որ կան նաև նույնականացված մասունքներ, որոնք դեռ հողին չեն հանձնվել։ Թուրքիայի և Ադրբեջանի նախագահներ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ու Իլհամ Ալիևը մասնակցել են Արցախի օկուպացված տարածքում Կովսականի միջազգային օդանավակայանի բացմանը։ Օդանավակայանը գտնվում է Կովսական քաղաքի մոտ, սահմանակից է Իրանին ու Հայաստանին։ Այն բոլոր տեսակի օդանավերի համար է նախատեսված, տերմինալը կարող է ժամում սպասարկել 200 ուղևորի։ Էրդողանի հետ հանդիպմանն Ալիևը հայտարարել է Ադրբեջանի և Թուրքիայի միասնությունը լուրջ ուղերձ է ինչպես տարածաշրջանի, այնպես էլ ամբողջ աշխարհի համար, քանի որ այդ միասնությունը տարածաշրջանի կայունության գործ
Թուրքիայի ազգային մեծ ժողովը ստացել է Ադրբեջանում թուրք զինվորականների մանդատը 1 տարով երկարացնելու մասին օրինագիծը։ Նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի կողմից ստորագրված փաստաթղթում ասվում է, որ թուրք զինվորականները շարունակում են իրենց ներդրումն ունենալ Ադրբեջանի դեօկուպացված տարածքներում կայունության ապահովման համար 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության հետ կապված։ Իրանը շարունակում է զորավարժություններն Ադրբեջանի հետ սահմանի զորավարժությունների 4-րդ օրը իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրետանին ոչնչացրել է ծրագրված թիրախները։ Կոբրա և Մի 17 մարտական ուղաթիռները նույնպես կարողացել են հաջողությամբ ոչնչացնել թիրախները։ Էրդողանը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի հետ հանդիպմանը քննարկել է ուկրաինական վերջին իրադարձությունները։ Էրդողանը նշել է, որ Թուրքիան պատրաստ է անհրաժեշտ ներդրում ունենալ բանակցությունների միջոցով պատերազմի դադարեցման համար։ Ուկրաինայի էներգետիկ ենթակառուցվածքի մոտ 40% լրջորեն վնասվել է։ Էներգետիկայի նախարարի խորհրդական Ալեքսանդր Խարչենկոն հայտարարել է, որ կլինեն պլանային անջատումներ վերանորոգման աշխատանքների համար և ուկրաինացիներին հորդորել է էլեկտրաէներգիան խնայելու համար չօգտագործել ավելորդ սարքեր։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Լիզ Թրասն ընդամենը 45 օր պաշտոնաբարելուց հետո հրաժարական է տվել։ Լիզ Թրասի պաշտոնաբարման ընթացքում խորացել էր երկրի տնտեսական ճգնաժամը։ Հրաժարականին նախորդել էր նրա վարկանիշի կտրուկ անկումը, նա կորցրել էր երկու կարևոր նախարարների և գրեթե բոլոր պատգամավորների վստահությունը։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ամեն շաբաթի աջեպազրույցում հայտարարել է, որ մշակվում է հավաքական անվտանգության խորհրդի հերթական նիստի անցկացման հարցը, որի օրակարգում է նաև Երևանին օգնություն տրամադրելը։ Զախարովան նաև ասել է, որ ՆԱՏՕ-ի անդամ երկրները մրցակցելով միմյանց հետ շարունակում են Կիևին զենք մատակարարել, Դաշինքին մոտեցնելով Ռուսաստանի հետ ուղիղ ռազմական արճակատման։ Արցախ բնակության տեղափոխված գործարար Ռուբեն Վարդանյանը հայտարարել է, որ ընդունում է պետնախարարի պաշտոնում նշանակվելու Արցախի նախագահի առաջարկը։ Նա հայտնել է, որ պաշտոնը կստանձնի նոյեմբերի սկզբին։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է, կազմելով 403 դրամ 59 լումա։ Ռուբլու փոխարժեքը ևս նվազել է ու կազմել 6 դրամ 57 լումա։ Եվրոյի փոխարժեքն աճել է, կազմելով 395 դրամ 76 լումա։ Հայաստանի շրջանների զգալի մասում վաղը սպասվում են տեղումներ լեռներում առաջին թաց ձյունը։ Ցերեկնոթի ջերմաստիճանը կտրուկ կնվազի, Երևանում սպասվում է անձրև։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 10-ից 12, վաղը կեսօրին 11-ից 13 աստիճան տաքություն։